Պատերազմը տարել է մեզնից 18 է ունեցել, թելադրում է քննչական համակարգում այդ գործողությունների տրամաբանությունը։ Ինչ եք կարծում, կգտնվեն ամեն դեպքում բարեխիղճ մարդիկ, ովքեր նստած են այս շենքում։ Երջանկահիշատակ Արմենը ասում էր, սրան տարեք, որ մարդ չմեռնի։ Նիկոլ Փաշինյանը ֆոբիա ունի 18 տարեկան երեխեքի հանդեպ, ու սա հերթական դրա ապացույցն է, որ այս ճակատագիրը խեղվում է, այս երկու երեխու ճակատագիրը խեղվում է իրա քմահաճույքի համար։ Այսինքն, եթե եկեղեցին լիքն է, դու հրելով մտնում ես ներս, երեխեքը կանգնած են հանգիստ, դու հրում ես, քո ախրանիկները հրահրում են միջադեպ։ Երբ որ ինքը դուրս է գալի քարոզարշավի, իր ախոռը տանում է, լցում է առաջը, այդ օրը հանգիստ, առանց միջադեպի անցնում է։ Բայց երբ որ չկանխատեսված դուրս է գալիս, անպայման մի հատ միջադեպ լինում է։ Դա ի՞նչ է նշանակում։ Նշանակում, որ ժողովուրդը քեզ ատում է, Նիկոլ, ռադդ քաշի գնա։